Շնորհակալ եմ շատ։ Սիրելի ներկաներ, հարգելի հյուրեր, ողջունում եմ բոլորիդ Հայաստանում, Վրաստանում եւ աշխարում կրոնի կամ համոզմունքի ազատության արդի հիմնախնդիրները տարածաշրջանային համաժողովում։ Պետք է արձանագրել, որ կրոնի ազատությունը ամենակարևոր ազատություններից մեկն է, որովհետև ես գոնե համոզված եմ, որ մարդը Աստծուն հավատալով առաջին հերթին հավատում է ինքը իրեն, եւ հետեւաբար կրոնի ազատությունը, Աստծուն հավատալու ազատությունը իմ պատկերացմամբ առաջին հերթին ամեն մարդու ինքը իրեն հավատալու ազատությունն է։ Իհարկե ժամանակակից աշխարհում եւ դրանից առաջ էլ կան մարդիկ, ովքեր իրենք իրենց հավատում են ընդհակառակը, Աստծուն չհավատալով։ Բայց միևնույնն է, այս պարագայում էլ մարդը ինքը իրեն հավատալու գործընթացում առանցքային դերակատար է դարձնում մարդուն, եւ սա չափազանց կարեւոր է։ Նկատի ունեմ, որ կրոնի ազատությունը իհարկե մարդու ազատությունն է, կրոնի նկատմամբ մարդու ազատությունը ամենակարևոր ազատություններից մեկն է, եւ դա առնչվում է ուղիղ այն բոլոր արժեքների հետ, որոնք համընդհանուր կերպով այսօր ճանաչված են մարդկության կողմից, լինի դա ժողովրդավարությունը, թափանցիկությունը, մարդու իրավունքները, ազատությունները, արդարությունը եւ այդպես շարունակ։ Այս առումով ես ուրախ եմ նշել, որ Հայաստանի Հանրապետությունը մի երկիր է, որը իսկապես հետամուտ է կրոնի համոզմունքի, հավատքի ազատությանը, խղճի ազատությանը, եւ նոր Հայաստանը առավել ևս լիարժեք հավատարիմ է այս արժեքներին։ Եվ կարծում եմ այն, որ այսօր Հայաստանի ազգային եւ տվյալ համատեքստում կրոնական փոքրամասնությունները իրենց զգում են լիարժեք, դա իմ ասածի կարևորագույն ապացույցներից մեկն է, եւ ես ուզում եմ ասել, որ մեզ համար սա սկզբունքային հարց է, որ ազգային կրոնական փոքրամասնությունները Հայաստանի Հանրապետությունում պետք է երաշխավորված լինեն իրենց զգան լիարժեք, իրենց ինքնությունը պահպանելու, զարգացնելու եւ իրենց ինքնությամբ հպարտանալու հնարավորություն պետք է ունենան։ Ընդհանրապես կրոնը եւ միջկրոնական հարաբերությունները թերևս հաջորդ ամենակարևոր թեման են, որովհետեւ երկար ժամանակ ընդունված է եղել մտածել, որ կրոնը եւ կրոնական պատկերացումների տարբերությունները սովորաբար բաժանում են մարդկանց իրարից։ Բայց մենք այս իրավիճակը բավականին տարօրինակ ենք համարում նաև այն բերումով, որ հանրահայտ կրոնների կամ ամենատարածված կրոնների մեծ մասը նրանք ըստ էության բխում են միևնույն Աստծուց, եւ սա մեզ ստիպում է ասել, որ բաժանարար գծերը ոչ թե կրոններն են քաշում, այլ դրանց մեկնաբանությամբ զբաղվող մարդիկ, որովհետև մեր հավատքը եւ համոզմունքը այն է, որ կրոնը իրականում մարդկանց միավորելու համար է, կրոնը իրականում խաղաղություն եւ ներդաշնակություն հաստատելու համար է, կրոնը իրականում երջանկության հասնելու համար է, մարդկանց օգնելու համար է, որ նրանք հասնեն երջանկության։ Եվ եթե բաժանարար գծերը կառուցվել են այս կամ այն կրոնի տեսության բերումով, այսինքն մարդկանց տարբեր մեկնաբանությունների բերումով, դա նշանակում է, որ այդ բաժանարար գծերը կարող են վերածվել նաև նույնպիսի մարդկանց նոր մեկնաբանություններով, նոր մոտեցումներով եւ իրենց իսկ կողմից քաշված եւ ստեղծված բաժանարար գծերը վերացնելու միջոցով, եւ դրա ամենակարևոր նախապայմանը փոխադարձ հարգանքն է միմյանց ունեցած համոզմունքների, զգացմունքների, հավատքի, պատկերացումների
եւ ընկալումների վերաբերյալ։ Եվ ես հատկապես այս առումով եմ կարևորում այսօրվա համաժողովը, որովհետեւ այս համաժողովում փոխադարձ հարգանքը առավել եւս ընդգծվում է, եւ այսպիսի համաժողովները պետք է օգնեն, որ մենք կրոնի, խաղաղության, ազատության, սիրո եւ ներդաշնակության կրոնական պատկերացումների մասին հասնենք ընդհանուր մեկնաբանության, ընդհանուր հայտարարի։ Ես հավատում եմ, որ սա հնարավոր է, թեև նաև գիտեմ, ինչքան դժվար է, բայց դժվարությունները մանավանդ Նոր Հայաստանում երբեք եւ ոչ մեկին չեմ վախեցնում, այնպես որ մեր համաժողովին մաղթում եմ դուխով հետամուտ լինել այս բարդ հարցերի լուծմանը, եւ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։